Մնացել շարունակում ենք ուրեմն խնդիրների դիտարկումը, հիմա միասին դիտարկենք հետևյալ խնդիրը, որը նույնպես լուծելու ենք ռեկուրսիվ կերպով։ Գրել ծրագիր, որ կպահանջի այնքան ժամանակ թիվ, քանի դեռ չի ներմուծվել 0, հենց ներմուծվեց 0, որ պետք է վերադարձվի այս ընթացքում ներմուծված մեր բոլոր թվերի գումարը։ Դե ինչ ասենք խնդրի իրականացման, եկեք մի հատ օրինակի վրա փորձեմ բացատրել, ենթադրենք աշխատացնում sense ինչ-որ թվեր ներմուծում, եկեք ներմուծեցի 0, ուրեմն 0-ի դեպքում պետք է միջավ այս ինչ թիվ ներմուծենք, այդ թվերի գումարը ինքը վերադարձնի։ Ուսա իրականացնել ենք ռեկուրսիվ կերպով։ Անցնենք իրականացման։ Ուրեմն def ֆունկցիա եկեք գրենք, ուրեմն հենց sense function, որը ոչինչ չի ստանում։ Կամ էլի sum-ով եկեք գրեմ, որը ոչինչ չի ստանում։ Եվ ինքը ոնց է աշխատում։ Ուրեմն իր մեջ մի հատ number եմ հայտարարում, որը հավասար է այսպես։ Ուրեմն number-ը ինչի է հավասար։ Number հավասար է int input, որտեղ այդ արժեքը որ ներմուծում է, ինքը թիվ է։ Այսինքն int input։ Այդ թիվը ներմուծեցի, հետո ինչ եմ անում։ Ուրեմն ներմուծված թվի համար ստուգում եմ անում։ Եթե number-ը, այդ թիվը հավասար է 0, return եմ անում 0, սա բազային պայմանն է, base case-ն է, որի դեպքում արդեն ծրագրի աշխատանքը ռեկուրսիվ ֆունկցիան հետ է գնում։ Հաջորդ թիվ հակառակ դեպքում else գրեմ։ Ուրեմն վարվում եմ հետևյալ կերպ։ Վերադարձնում եմ return եմ անում number-ի արժեքը, այն արժեքը, որ այդ բանը ներմուծել եմ, գումարած, այլ իմ կանչում եմ sum-ով ֆունկցիան, sum-ով։ Այսինքն գնաց մի հատ է կանչ իրականացնի։ Ու այն 0 ներմուծինք արդեն այդ գումարելով հետ է վերադարձնելու։ Եկեք սա աշխատացնենք, ստեղ գրենք ուրեմն print եւ print-ի մեջ ուրեմն կանչում ենք sum-ով ֆունկցիան, sum-ով-ը իրան փոխանցենք ինչ որ արժեք։ Ենթադրենք իրան փոխանցում է, հա, ոչինչ չենք փոխանցում, սենց պետքա կանչենք իրան։ Տեսեք, ինքը ոչ մի բան չի ստանում։ Հա, բայց դե կարող օրինակ ասենք, որ ինքը վերադարձնում է, ինքը ոչ մի բան չի ստանում, բայց ինքը վերադարձնում է type int։ Ու կարող դաժե ասենք float։ Ուտում ընթացքում կարող օրինակ մեկ ամբողջ քանսել ներմուծում այսպես։ Հիմա այստեղ որ բերենք, տեսեք ինքը մեզ ասել է, որ ինքը ոչ մի բան չի ստանում, բայց վերադարձնում է float։ Okay, հիմա աշխատացնենք սա, ասում է թիվ ներմուծում 5, ասում է էլի թիվ ներմուծում -2, էլի թիվ ներմուծի 6.7։ Հա, int եմ ասել, կներեք ճիշտ է, այստեղ ուրեմն float չի կարելի, պետք է լինի int, որովհետև այս մասում ես իրան ասել եմ int արժեքը։ Անորից աշխատացնենք, ուրեմն 4 է ներմուծում, հաջորդիվ ներմուծում եմ -6, հետո ներմուծում եմ 5, հետո 8, հետո 1 եւ ներմուծում եմ ենթադրենք 0։ Ու տեսեք, տվեց 12, որտեղ մինչև այս բա եղած այս թվերի գումարը ինքը հավասար է 12-ի։ Վերջ ընկերներ, այսքան այս խնդրի հետ կապված, եթե հարցեր կունենաք մեկնաբանության դաշտում գրեք, սիրով պատրաստ եմ պատասխանել բոլոր հարցերին։ Հաջորդիվ ձեզ համար կդիտարկենք ավելի հետաքրքիր խնդիրներ։ Չմոռանաք բաժանորդագրվել YouTube-յան ալիքին։ Լավ մնացեք, կհանդիպենք։